Ninoț Mindai, Șorjani, Mețara Galgiuhun, Virahaiot, Temi Araci Nord, Vazgen, Episcopos Mirzahaniana, Samtshe, Javahkin, Tanur Araci Nord, Akampoha Nord, Terbakken, Vartapet Salbiani, Efokevor Dasihet, Oșnele, Honarvat, Surp, Haci, Egerețuterum, Karuț, Voh Nord, Kambetavor, Agotatan Himkere, și Naarucian Hamar, Kokta Gorzven, Hin, Egerețu Karere. Barerarutyun nstantsnel en tnundov metsaragialtsi Rusastanabnak Artur yev Aida Isoyan amusinnere. Amerikayi Miatsial Nahangneri Arevmetyan Temi Arachnort Ter Hovnan Arkhiepiskopos Terterian norerez parkheva tervel e Ellis Island 2014 patvo shkhanashanov. Ais patvin arjananum en ayn martik, ovker Amerikayum tsnvats chlinelov irents antsnakan yev ankerayin kyankum batsarik zerkberumner u nvachumner en artsanagrel. Amerikyan hasarakutyan kyankum mets avand unetsel. Սամողում է առավել ստեղծագործելու, արարելու բարին ու գեղեցիկը դառնալու խաղաղության պատգամաբերը, մեկ խոսքով՝ իրագործելու Քրիստոսի ավետարանական ճշմարտությունները, ասել է Հովնան Սրբազանը։ Կանադայի հայոց թեմի նորընտիր առաջնորդ Աբգար Վարդապետ Հովակիմյանն իր Անդրանիկ Սուրբ Պատարագն է մատուցել Մոնրեալի առաջնորդանիստ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում։ Սուրբ Պատարագի ընթացքում հայր Աբգարին է փոխանցվել առաջնորդական գավազանը։ Հուլիսի 2-ին Ժնևում սկսվել է Եկեղեցիների համաշխարհային խորհրդի կենտրոնական կոմիտեի 64-րդ հանդիպումը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածին է ԵՀԽ կենտրոնական կոմիտեում ներկայացնում են Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևելյան հայոց թեմի թեմական պատվիրակ ու թեմի միջեկեղեցական հարաբերությունների տնօրեն Տեր Վիգեն Արքեպիսկոպոս Այքազյանը և Մայրաթորի համացանցային ծառայությունների գրասենյակի տնօրեն Փոլա Տեր Մաթոյանը։ Մեծի Տան Անգլիկյո Կաթողիկոսությունից հանդիպմանը մասնակցում են Տեր Նարեկ Արքեպիսկոպոս Ալեմեզյանը և Թենի Փերի Սիմոնյանը։ Օրակարգում մոտակա 8 տարիների համար կոմիտեի մշտական հանձնաժողովների ղեկավարների ընտրությունն ու անդամների նշանակումներ։ Նկատի ունենալով Վիգեն Արքեպիսկոպոսի երկարամյա փորձն ու ակտիվ մասնակցությունն Էկումենիկ շարժմանը, համընդհանուր համաձայնությամբ նրան ընտրել են ԵՀԽ կարևորագույն հանձնախմբերից մեկի՝ Ֆինանսական Քաղաքականության հանձնախմբի նախագահ։ Նա նաև գործադիր կոմիտեի անդամ է, իսկ Փոլա Տեր Մաթոյանն ընտրվել է կառավարման և տեխնատուների առաջադրման հանձնախմբի անդամ։ Հանդիպման օրակարգում արդարության և խաղաղության ուխտագնացության թեման է, որի շրջանակում քննարկումներ են տեղի ունենալու եկեղեցիների միության, բնակլիմայական փոփոխությունների, տնտեսական արդարության և ռեսուրսների բաշխման վերաբերյալ։ Հիշեցնենք, որ ԵՀԽ-ի նախագահն առաջիկա 8 տարիների համար ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ն է։ Հուլիսի 3-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածին են այցելել Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայում ընթացող տիեզերքում էներգիայի ամենամեծ աղբյուրը խորագիրը կրող միջազգային գիտաժողովի մասնակիցները։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում աստղագետներին ողջունել և Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունն է փոխանցել Մայրաթորի միջեկեղեցական հարաբերությունների տնօրեն Արտիկի թեմի առաջնորդ Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը։ Հանդիպմանը Հովակիմ եպիսկոպոսն անդրադարձել է նմանօրինակ ժողովների կազմակերպման կարևորությանը, վստահություն հայտնելով, որ դրանք լավագույնս խթանելու են միջազգային գիտական հանրության կողմից հայ ժողովրդի համար մեծ նվաճում համարվող գիտական կենտրոնի՝ Բյուրականի աստղադիտարանի ավելի լայն ճանաչմանը։ Արարատյան հայրապետական թեմի մարմարաշենի Սուրբ Գևորգ եկեղեցում արդեն երրորդ անգամ մեկնարկել է ամառային բակային ճամբարը՝ գյուղի և հարակից համայնքների շուրջ 150 երեխաների համար հագեցած ու հետաքրքիր առօրյայով։ Ինտելեկտուալ և սպորտային խաղեր, աղոթքների, շարականների երկու պարի ուսուցում, հոգևոր ուղղվածությամբ ամառային բակային ճամբարներ այս պահին գործում են Արարատյան հայրապետական թեմի մի շարք համայնքներում և բաց կլինեն մինչև օգոստոսի վերջ։ Իսկ հուլիսի վերջին Արգավանդի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Գրիգոր Քահանա Հովանիսյանը համայնքի երիտասարդաց միության անդամների հետ մանկատան սաների համար շրջայում կկազմակերպի ավանդական դարձած 10-օրյա ճամբարը։ Վիկտորիա Կարապետյան, Եկեղեցական կյանք։